Արուն Աբրամյան, այսօր եւս շարունակվեցին, հա, փողոցների փակման գործողությունները, ինչպես կգնահատեք ոստիկանության քայլերը, որովհետեւ մենք այսօր էլ տեսանք, որ բիրտ գործողությունները իրականացնում, որքանով է սա իրավաչափ։ Ոստիկանության գործողությունը որևէ ձևով իրավաչափ չեն կարող համարել։ Հայտորեն ոստիկանության շարքերում կան անձինք, ովքեր սադրում են, եւ ամեն ինչ անում են որպեսզի համազանգության ակցիաները վերածվեն բախումների։ Այսօր մասնավորապես նման իրավիճակ ստեղծվեց, եւ երթ ուղեկցող ոստիկանականներից մեկը ընդհանուր համակարգում է ուղեկցված դժվարաց ուղեկցման գործընթացը, հայտարարեց, թե առաջ բերեք զորքը։ Այն դեպքում, երբ մենք ողջ ճանապարհին գնացել ենք մատալով ոստիկանության օրինական պահանջները, դատարները որտեղ եկել են, դրանք համաձայնեցել ենք ոստիկանության հետ, դրանք եղել են կարգ, հաշվումից այդ քանից հետո կարծում այն մարդիկ, ովքեր հրանգներ են իջացնում ոստիկանությանը, համարեցին, որ պետք է խաղ երթելի, եւ պետք է լինեն բախումներ, եւ ակնհայտորեն այդ բախումները սադրվեցին։ Բերման ենթարկվածների մասին որևէ տեղեկություն ունեք, ինչ տեղ են կազմում։ Բերման ենթարկվածների կոնկրետ տեղը այսքան չեմ կարող ասել, որովհետեւ քաղաքացիները տարբեր խմբերում միացած, ոչ չգիտենք ովքեր են բերման ենթարկվել, բայց կարծում եմ, որ մինչև 1-10-ի հասնող բերման ենթարկվողներ եղել են, շատերին արել ուղղակի փողոցում կանգնած վիճակում, այսինքն նպատակ է եղել բերման ենթարկել մարդկանց, նպատակ է եղել խաղաղ երթը վերածել քաշքշոցի կամ ծերծու ջարդի։ Իհարկե մենք ճիշտ ճանապարհին, ճիշտ պահին կանգ ենք առել, ոստիկանությանը հորդորել ենք մնալ օրենքի շրջանակներում, եւ շարունակում ենք այն մեր երթը, որը իտանենք, հասնենք իր հանգրվանային գետին։ Պարոն Աբրամյան, հաջողվելու է այս ճանապարհով ճնշել պայքարը, թե ոչ, որովհետեւ մենք արդեն 2 օր է, հա, տեսնում ենք, որ բավականին շատ մարդիկ բերման են ենթարկվում։ Սա ճանապարհներից մեկն է, գործիքակազմից մեկն է, որը մենք այսօր կիրառում ենք։ Պետք է աստիճանաբար թափ հարակի այս ակցիան։ Եթե այն համատում ենք 10-15 դոլարաշվա միջոցառման, ապա լրիվ անհամատելի վիճակ է, որովհետև հարության արձագանքը միանշանակ է, գնալով ավելի քիչ մեծ թվով մարդիկ են մեզ միանում, և այս շարժումը շատ ավելի համաժողովրդական շարժման դարձավիճակ է ստանում։ Եվ ինչպես կգնահատեք 3 հապկի դատարաններում տեղի ունեցած, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, որովհետև նա բավականին կշտամբանքով հանդես եկավ, սակայն այն որևէ կերպ արձագանք չունեցավ ՀԱՊԿ-ի անդամ մյուս երկրների կողմից։ Հայտարարություն հնչեցնողը պետք է հնչեցնի հայտարարություններ, որոնք ընկալելի են, եւ այդ հայտարարությունը պետք է արժեք ունենա։ Ցավալիորեն պետք է արձանագրել, որ Նիկոլ Փաշինյանը մեր երկիրը վերածել է այնպիսի կղզյակի, որի ոչ դիրքորոշում, ոչ կարծիք, ոչ տեսակետները որևէ ձևի հաշվի չեն առնվում։ Այսինքն շատ երկար կարելի է խոսել ՀԱՊԿ-ում առկա խնդիրների մասին, կարելի է երկար խոսել մեխանիզմների մասին, որոնք ճկունություն և արդյունավետություն կբերեն համակարգին, բայց այն պարագայում, երբ որ դրա մասին խոսում է Նիկոլ Փաշինյանը, դա որևէ մեկի համար արժեք չունի։ Ես դրա մասին ցավոք եմ խոսում, որովհետև մենք չպետք է հասնենք այն իրավիճակի, որի պարագայում Հայաստանը նույնիսկ իրան վերաբերող հարցերում գործոն չլիներ։ Այդուհանդերձ հաջողվեց առանձնահատկություն ունենալ Վլադիմիր Պուտինի հետ, ինչ է կարծում սա երկարաձգի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, թե ճիշտ հակառակ էֆեկտը կունենա։ Փաշինյան, Վլադիմիր Պուտին հանդիպում ես որևէ կերպ չեմ կապում Հայաստանի երկարական իրավիճակի հետ։ Կա դաշնակցային ռազմավարական հարաբերություն Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, եւ անկախ այն հանգամանքից, թե ովքեր են ղեկավարում երկիրը, հարաբերության այդպիսի մակարդակը ենթադրում է նմանատիպ ձևաշապերի շրջանակներում նաև երկկողմ բնույթի հանդիպում էր, այնպես որ ես դա Հայաստանի երկխաղական իրավիճակի չէի կապի։ Շնորհակալ եմ։